Հաջարաբեթում սեպտեմբերին իսկական շահումների բում է։ 2 նորակառույց բնակարան ու 4 գժական մեքենա։ Իսկ օրական 1 միլիոնն արդեն հաշվի տա։ Մնումը ակտիվացնես։ Արի Հաջարաբեթ ու օրը մի անգամ բախտդ փորձի անվճար։ Հաջարաբեթ.am միշտ ստացիր ավելին։ Բարև ձեզ, դուք դիտում եք հարցազրույցը։ Տաղավարում զրուցակիցը սահմանադրական դատարանի նորընտիր դատավոր Էդգար Շաթիրյանն է։ Բարև ձեզ, պարոն Շաթիրյան։ Նախ շնորհավորեմ ձեզ պաշտոնի կապակցությամբ և բարեհաջող աշխատանք, պատասխանատու աշխատանքում։ Պարոն Շաթիրյան, սկսենք հետևյալից։ Ասում են, որ սահմանադրական դատարանի դատավորների ընտրությունը վերածվել է քաղաքական գործընթացի։ Դուք ինչ մեկնաբանություն կտաք նման գնահատականներին տարբեր շրջանակների կողմից հետահնչում։ Բոլոր դեպքերում ձեռնպահ կմնամ քաղաքական գնահատականներ հնչեցնելուց, ինչ վերաբերում է, այսպես ասած, երևույթների անկալումներին եւ դրանց մեկնաբանություններին, հասկանալի է, որ սահմանադրության 2015 թվականի փոփոխություններով, սահմանադրության կարգավորումներով սահմանադրական դատարանի դատավորներ առաջադրող սուբյեկտները 3-ն են և դատավորների ընդհանուր ժողով, նախագահ և կառավարություն։ Իսկ ընտրողը անկախ առաջադրող սուբյեկտից ազգային ժողովն է։ Միգուցե այս առումով հենց այս ասպեկտով են կամ այս համատեքստում են հնչեցվում այդ օրինակ գնահատականները։ Գնահատականների առնչության մեկնաբանություններ չունեն, որովհետև կարող են լինել միևնույն երևույթի կրկնվում են տարաբնույթ թե անկալումներ, թե մեկնաբանություններ։ Նորմալ են վերաբերում ես ամենին։ Բոլոր դեպքերում դատարանակազմության հետ կապված ես ազգային ժողովում իմ ելույթի շրջանակում որոշակի շեշտադրումներ ներկայացրեցի, գտնում եմ, որ այդուհանդերձ որոշակի խնդրահարույց հարցեր կան և անհրաժեշտ է ներդնել առավել գործուն կառուցակարգեր, որոնք կապահովեն, այստեղ խնդիրը բացառապես դատարանակազմությունը չի, դատարանի և դատավորի անկախության երաշխիքների ապահովումն է կամ դրանց ամրապնդումը։ Ինչ նկատի ունեմ, այն հանգամանքը, որ թե առաջադրող, թե սուբյեկտները, թե ընտրող մարմինը ունեն բացարձակ հայեցողություն այս առումով։ Երկընտրանքի առջև եղել եք, երբ ձեր թեկնածությունն էր առաջադրվում, ինչու եմ հարցը տալիս, որովհետև դուք ևս շատ լավ գիտեք, թե սահմանադրական դատանի շուրջ վերջին 1 տարվա ընթացքում ինչպիսի քննարկումներ են ծավալվել։ Քննարկումների հետ կապված տեղյակ եմ, ավելին առիթ եմ ունեցել հրապարակային ելույթների շրջանակում ներկայացնել մասնագիտական մոտեցումներս այդ զարգացումների առնչությամբ։ Կարծում եմ, այս պահին այդ հարցի հետ կապված կրկնվելու անհրաժեշտությունը բացակայում է։ Ինչ վերաբերում է երկընտրանքի առջև լինելուն, անկեղծ պետք է լինեմ և ասեմ, որ բավական երկար եմ մտորել այս հարցի շուրջ, այնպես չէ, որ, այսպես ասած, առաջարկը ստանալուց հետո անմիջապես դրական պատասխան եմ տվել։ Այդուհանդերձ, եթե ստանձնում ես այս պատասխանատու առաքելությունը, պետք է պատրաստ լինես վերցնել այդ ծանր բեռը և գնալ մինչև վերջը։ Ձեր և մյուս թեկնածուների ընտրությունը տեղի ունեցավ բացառապես իմ քայլի քվեներով։ Դուք սա ժողովրդավար ընտրություն եք համարում։ Տեսեք, խնդիրը տեղափոխում է քաղաքական հարթություն, որովհետև ընտրողը քաղաքական մարմինն է։ Հիմա եթե ազգային ժողովի 2 ընդդիմադիր խմբակցությունները ինչ-ինչ հանգամանքներով պայմանավորված, եթե ընդհանուր ձևակերպեմ, գտնում են, որ սահմանադրական դատարանի հարցի առնչությամբ նախորդող զարգացումները եղել են ոչ սահմանադրական, ոչ իրավական։ Եվ այս առումով քաղաքական բոյկոտ են հայտարարում այս հարցի առնչությամբ, սա բացառապես իրենց մարտավարությունն է, իրենց որոշելիքն է։ Բայց դա ձեր աշխատանքում որևէ խոչընդոտ չի առաջացնի այն առումով, որ ձեզ ընտրել է միայն 1 խմբակցություն, իշխանական խմբակցությունը։ Ձեզ մոտ չեն առաջանա աշխատանքային խնդիրներ, հաշվի առնելով, որ վերաբերմունք կա ձևավորված։ Տեսեք, խնդիրը հետևյալն է։ Ամեն դեպքում սահմանադրական կարգավորումներով նշվում է, որ ընտրություն կատարողը ազգային ժողովն է։ Հիմա տվյալ դեպքում այո, ընտրողը եղել է ոչ թե ազգային ժողովը, այլ ազգային ժողովի խմբակցություններից ընդամենը 1-ը։ Բայց կառավարող խմբակցությունը և բոլոր 3 թեկնածուներն էլ ընտրվելու համար անհրաժեշտ թվով ձայներ, որ նախատեսված է սահմանադրությամբ, հավաքել են։ Հիմա ինչն է հետաքրքրական, ես չեմ ուզում այս առնչության դիտարկումներ ներկայացնել, կրկնում եմ, սա բացառապես մյուս 2 խմբակցությունների որոշումների տիրույթում է, հարգում եմ ամեն դեպքում իրենց որոշումը։ Եթե մարդիկ նպատակահարմար համարեցին մասամբ մասնակցել թեկնածությունների քննարկմանը, անգամ հարցեր բարձրաձայնել, սակայն չմասնակցել քվեարկությանը որոշումն իրենցն է։ Բոլոր դեպքերում ընտրվելու համար անհրաժեշտ թվով ձայներ բոլոր 3 թեկնածուներն են ստացել։
Պարոն Շաթիրյան, քաղաքական թիմերից զատ իրավապաշտպանները միանշանակ վերաբերմունք չունեին թե ձեր, թե նաև մյուս երկու թեկնածուի նկատմամբ, պարբերաբար շեշտում էին հարցազրույցներում, հրապարակային խոսքում, որ այս անձինք իրենց անցած ճանապարհով չեն կարող անաչառ դատավորներ լինել, այնինչ հիմնական խնդիրը, եթե կազմավորում ենք արդեն սահմանադրական դատարանը նոր ձևով, նորացված, համապատասխան այս սահմանադրությանը, իրենք պետք է լինեն արդար, անաչառ։ Դուք վստահ եք, որ կարող եք լինել արդար, սահմանադրական իրավունքը իրացնել և միևնույն ժամանակ որոշումներ ընդունել անկաշկանդ։ Մեջ բերեցիք քաղաքացիական հասարակության դիրք որոշումը, հասկանալի է, որ այս առումով նրանք պլյուրալիզմ են ապահովում, ինչը միանգամայն նորմալ է։ Ավելին ասեմ, թեկնածությունների կամ թեկնածուների հասցեին հնչող քննադատություններին էլ նորմալ են վերաբերում, պարտադիր չէ, որ նորմալ բայց ներողություն հիմնավորված ինչ-որտեղ, թե թույլ տվեք նախ երևույթին անդադառնալ, հետո մի փոքր մանրամասնել։ Նորմալ է, երբ այսպես ասած որակները անձնական եւ մասնագիտական, ոչ միայն դրական, այլ բացասական լույսի ներքո են ներկայացվում, դիտարկվում։ Այլ հարց է, որ բոլոր երեք տեխնատությունների մասով էլ եղան նաև, կարծում եմ եղան, ես իմ մասով առավել մի փոքր հանգամանալից կխոսեմ, նաև շահարկումներ։ Հիմա սա իրենց դիրք որոշումն է և ինչ վերաբերում է ձեր նշած անկախությանը և անաչառությանը, դրանց չափորոշիչներն էլ միանշանակ և բացարձակ չեն, և այս առումով կարող են արժանանալ տարբեր գնահատականներին։ Ես իմ մասով ասեմ, որ հասկանալի է, որ սահմանադրական դատարանի դատավորները գործող սահմանադրական կարգավորումներին համապատասխան ընտրվում են ազգային ժողովի կողմից, առաջադրվում են երեք խումբ սուբյեկտների կողմից։ Այս առումով ես որպես բացասական երևույթ արդեն նշեցի բացարձակ հայեցողությունը առաջադրողների և ընտրող սուբյեկտի, և կարևորեցի առնվազն մրցութային ընթացակարգերի ներդրման հրամայականը թեկնածուների ընտրության ֆիլտրացիայի փուլում։ Բոլոր դեպքերում սա չպետք է կաշկանդի, այստեղ արդեն իսկ ընտրված դատավորին լինել անկախ և անաչառ, ապահովել իրավունքի գերակայությունը, այսպես ասած հավատարիմ մնալ սահմանադրական դատարանի դատավորի բարձր կոչմանը, զուգահեռաբար հավատարիմ մնալով նաև իր մարդկային, սեփական մարդկային և մասնագիտական որակներին։ Ամենայն դեպս իմ պատկերացումն այդպիսին է։ Քաղաքացիական որոշ ներկայացուցիչներ ասում են, որ անցյալի կապերը, անցյալի անցած ճանապարհը թույլ չի տալու, որ ներկա կազմը այդ թվում նաև ձեզ նկատի ունեին իրականացնել այդ անաչառ դատավարությունը, և միևնույն ժամանակ ասում էին, որ անգամ եթե այս իշխանությունները ինչ-որ չափով ազդեցություն չունենան, նախկինում կան կոմպրոմատներ, որոնք կարող են օգտագործվել, ինչ-ինչ որոշումների կայացման հարցում ճնշումներ գործադրելով, դուք որևէ կաշկանդվածություն ձեր անցյալից ունեք, թե ոչ։ Բացարձակապես չունեմ, թող սա վերամբարձ չհանչի, ես շատ հանգիստ եմ։ Բոլոր դեպքերում իմ մասնագիտական գործունեությունը իրականացնելիս ես աշխատել եմ առավելագույնս մնալ պրոֆեսիոնալ հարթությունում, այլ հարցը պրոֆեսիոնալ որակներս ինչ գնահատակի կարժանանան։ Ինչ վերաբերում է, եթե ճիշտ ընկալեցի ձեր հարցադրումը, ձեր կողմից վկայակոչված այսպես ասած կոմպրոմատներին, չակերտավոր կոմպրոմատներ ներկայացնելու փորձերին մենք երկու օր առաջ ճականատես եղանք, չեմ ուզում կտրուկ գնահատականներ հնչեցնել, բայց անլուրջ են վերաբերում դրանց։ Ազգային ժողովի պատգամավորներից մեկի այն փաստերը ըստ իրեն, որոնք որ բերվում էին, դրանք շահարկումներ են ըստ ձեզ, դուք գիտեք, ես ու մասին եմ խոսում, ես կարող եմ միայն մեկ օրինակ բերել նրա ասած խոսքից, որ ձեր հայտարարագրում կա անհամապատասխանություն եկամուտների և բանկային հաշիվների։ Գիտեք ինչն է ցավալին, որ ձեր կողմից նշված սուբյեկտը միախառնեց կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի կողմից տրված եզրակացության մեջ նշված առանձին դրույթներ, այն էլ հատվածական դրվագային կտրվածքով վերցված, ըստ նպատակահարմարության հասկանալի է, սեփական, ինչպես ինքը ներկայացրեց, բայց բաց աղբյուրներից ստացված ինֆորմացիայի հետ։ Հիմա այստեղ կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի եզրակացության մասով ես քիչ առաջ էլ մեկ այլ լրատվամիջոցի հետ հարցազրույցի շրջանակում ասացի, որ որևէ կերպ կասկածի տակ չեմ դնում այս տեղեկատվության, տվյալների արժանահավատությունը և ամբողջականությունը։ Հասկանալի է, որ այդ մարմինը կամ ուղիղ հասանելիության, կամ
հարցումների արդյունքում ստացված տվյալների հիման վրա արտացոլ են համապատասխան տեղեկությունները։ Հիմա նայեք, ին գույքի հետ կապված տվյալների մասով ընդհանրապես արձանագրվեց, որ 2017-ից 2020 թվականներին կատարել են այսինչ թվով անշարժ գույքի առուվաճարքի գործարքներ։ Հիմա այս առումով, եթե ես ծանոթ չեմ այդ եզրակացությանը եւ չէի կարող ծանոթ լինել, նախ արձանագրեմ, որ այդ եզրակացությունը եւ դրանում նշված տվյալները որևէ կերպ ենթակա չէին հրապարակայնացման, եւ սա առնվազն էթիկական առումով առնվազն խնդրահարույց է։ Ինչու՞, որովհետեւ օրենքում ուղիղ նշվում է, որ այդ եզրակացությունները գաղտնի են, խորհրդապահական։ Եվ ավելին, սա թող չընկալվի որպես, այսպես ասած, սպառնալիք, պարզապես թողվում անկընդունելի գիտություն, որ քրեական օրենսգիրքը պատասխանատվություն է նախատեսում այս խումբ տվյալների, եզրակացությունը հող ինքնանպատակ չէ, անձնական տվյալներ է բովանդակում։ Այս խումբ տեղեկությունների ապօրինի տարածման, այսինքն հրապարակայնացման համար եւ ոչ միայն օգտագործման։ Սա թողնենք մի կողմ, սա ի դեպ ինչպես ասում են։ Այնուամենայնիվ, եթե ամեն դեպքում խիստ դատապարտելի եմ համարում, այսպես ասած, հրապարակման ոչ ենթակա տվյալների ոչ միայն հրապարակայնացումը, այլև դրանց հրապարակայնացումը հատվածական, դրվագային ըստ նպատակահարմարության, դրանք անհամապատասխանությունների լույսի ներքո ներկայացնելը, եւ ի ավելում են այս ամենի հանրության շրջանում այնպիսի մտայնության ձևավորման ուղղված գործելա ոճը, որ այս մարդը աշխատել է հակակոռուպցիոն մարմնում, ինքն էր պարտավորվելուցել այսինչ սուբյեկտների հայտարարագրերը, մինչդեռ իր հայտարարագրերում առկային խնդիրներ։ Սա ես չեմ կարծում պատահականություն է, բայց իհարկե մարտավարություն է, բայց տակտիկական առումով ըստիս բավականաչափ պարզունակ եւ չփաստարկված։ Հիմա գույքիս մասով, եթե սոսկ արձանագրվել է, որ կատարել եմ քիչ առաջ վկայակոչված ժամանակահատվածում անշարժ գույքի առուվաճարքի գործարքներ, սա մի բան է, սուտ փաստն արձանագրել է, որ այսքան գործարք ես մարդ արել։ Մեկ ուրիշ հարց է, եթե կասկածի տակ դրվեր, կարծում եմ նման բան չի եղել եւ չէր կարող լինել, գույքի օտարումից ստացված եկամտի օրինականությունը եւ հայտարարագրման ենթակա գույքի հետ կապված խնդիրներ վերհանված լինեին, այսինքն ես պարտավոր լինեի գույքի առկայությունը, ձեռքբերումը, օտարումը X ժամանակահատվածի համար հայտարարագրել եւ դա արդ չլինի, սա իրոք խնդրահարույց կլիներ։ Բայց նկատի ունենանք, որ ես հանրային, այսպես ասած, ծառայության ոլորտ աշխատանքի եմ անցել 2015 թվականից, եւ պաշտոնավարել եմ մինչեւ 2019 թվականի ավարտը։ Հետևաբար նշված ժամանակահատվածի համար էի պարտավոր տվյալներ հայտարարագրել, թե գույքի, թե եկամտի մասով, ինչ արել եմ։ Այսինքն անհամապատասխանություն չկա, ինչպես նշվում էր падգամավորի ելույթում։ Տեսեք, ես հենց դա եմ ասում, որ դա փորձարվեց հանրությանը հրամցնել, ինչ որ դրվագներ վերցված նաև կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի եզրակացությունից, որպես անհամապատասխան։ Ավելի սրա վրա էլ կարելի էր աչք փակել, ասել հիմա այս մարդը կոնկրետ նպատակամղված իմ դեմ է աշխատում, սա էլ է օգտագործում իմ դեմ որպես գործիք։ Բայց երբ մարդը հատում է կարմիր գիծը եւ սա արդեն ոչ միայն ոչ կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի եզրակացության, այլ սեփական, ինչպես ասում է, բաց աղբյուրներից ստացված տվյալների մասով, այդ տվյալների իբր համադրման արդյունքներով մարդուն, այսպես ասած, մեղադրում է գույք թաքցնելու մեջ, սա արդեն շատ վտանգավոր է եւ պետք է արժանանա ամենախիստ արձագանքի։ Սա պարզապես անընդունելի երևույթ չէ։ Ինչ վերաբերում է փոխկապակցված անձանց, մի քանի հիշատակում տպավորություն չստեղծվի, թե արդարանում եմ, եւ իմ ինչ որ չափով ցասումը ի պատասխան այդ, այսպես ասած, մեղադրանքների պատահական չէ, եթե ես անկեղծորեն եմ ասում, ինչ-ինչ խնդիրներ ունենայի, ես գլուխս կկախեի եւ ընդհանրապես չէի արձագանքի պատգամավորին։ Բայց երբ տեսնում ես, որ սա, այսպես ասած, շարքային լուտանք չէ, այլ կոնկրետ նպատակամղված է, այսպես ասած, ոչ միայն քո անձի դեմ, այլև քո ընտրությունը տապալելու, այն էլ նման ոչ մեղմ ասած ոչ ընդունելի գործելակերպով, գործելավոճով, սրան հարկ էր հավատալ։ Բայց դրա համար նպատակ պիտի լինի։ Նպատակը, այսպես ասեմ, ես որևէ խնդիր երբևէ չեմ ունեցել նշված անձնավորության հետ, իրեն անձնապես չեմ ճանաչում։ Ավելին ասեմ, միգուցե հիմա շատ տարօրինակ եւ անակնկալ կհնչի, եթե նրա մղումները իրոք անկեղծ են, ազնիվ լայն առումով վերացարկվենք անձնական հարթությունից, ես ընդհանուր առմամբ, մասամբ կիսում եմ իր գաղափարները։
Եթե դրանք իրոք մղված են, չգիտեմ, ազնվության, արդարության եւ նմանատիպ այլ գաղափարներին ծառայելու։ Բայց եթե նման թողնելու ինձ վերամբարձ ելույթներ, հայտարարություններ ես անում, բայց դրանց ներքո այլ տողատակեր կան, այլ ենթատեքստ եւ սրան նրան փախարակելը կամ այսպես ասած մեջտեղից հանելն է, թողնելու ինձ այս արտահայտությունը, սա արդեն այլ հարց է։ Պարոն Շաթիրյան, գալով այլ հարցի, սահմանադրական դատարանի վարույթում մի շատ կարևոր գործ կա։ Քոչյանի գործի մասին է խոսքը, սահմանադրական կարգի տապալման վերաբերյալ։ Նախորդ կազմը այս գործի քննությունը չիրականացրեց, ըստ էության այն մնացել է իր ծանրությամբ եւ նաեւ պատասխանատվությամբ նոր համալրված կազմի վրա։ Ես կուզեի, որպես առաջիկայում սահմանադրական դատանի դատավոր Վաղնալիներու ձեր երթմնակալությունը, ասայիք, ինչ կարծիք ունեք առհասարակ այս գործի մասին։ Հասկանալի է, որ թեև դեռ չեմ ստանձնել սահմանադրական դատարանի դատավորի պաշտոնը, այդուհանդերձ ես ոչ միայն իրավունք ունեմ, այլև պարտավոր եմ այս պահին որևէ մեկնաբանություն այս գործի դիմումի առընչությամբ չհնչեցնել եւ այդպես էլ կանեմ։ Ներեցեք։ Շատ բարի, սահմանադրական դատարանի գոյության մասին առհասարակ ինչ կարող եք ասել։ Դա անհրաժեշտություն է Հայաստանի Հանրապետության համար, թե ոչ, եւ եթե ոչ, կամ եթե այո, գերագույն դատարանի ստեղծումն այս դեպքում ինչպես եք գնահատում։ Մեծ հարց է։ Հնարավոր ստեղծումը։ Շնորհակալ եմ, մեծ հարց եք բարձրացնում, 1-2 րոպեի շրջանակում հնարավոր չէ սրան պատշաճ պատասխան տալ սպառիչ։ Գիտենք, որ համանդրական բարեփոխումների մասնագիտական հանձնաժողովում այս հարցը լայնորեն քննարկվել է եւ ավելին ասեմ, գուցե ներկայումս էլ քննարկվում է, որքանով ես եմ իրազեկ հոկտեմբեր ամսին արդեն հարցին վերաբերելի հայեցակարգը պետք է հրապարակայնացվի։ Երբ այդ հայեցակարգը կհրապարակվի, կլինեն մոտեցումները, գաղափարները, որոնք այս պահին շրջանառվում են, կլինեն թղթին հանձնված, որոշակիացված, կոնկրետացված, հնարավոր կլինի հարցի առընչությամբ առավել որոշակի դատողություններ ներկայացնել։ Այսպես ասեմ, շատ ընդհանրական, մեկ միասնական բարձրագույն դատականացյանի ձևավորման գաղափարին սկզբունքորեն դեմ չեմ, միաժամանակ փաստելով, որ այսպես ասած սահմանադրական արդարադատության թե ամերիկյան, թե գերմանական մոդելները հավասարապես կենսունակ են։ Այստեղ յուրաքանչյուր մոդել, սա նորմալ է, ու հիբրիդ մոդելի մասին չեմ խոսում, ունի իր թե առավելությունները, թե թերությունները, բայց հարցին այստեղ կարծում եմ պետք է մոտենալ ավելի լայն պրիզմայով, որովհետև խնդիրը բացառապես իրավական կամ ավելի լայն սահմանադրական իրավական կարգավորում չէ, կարգավորումների մեջ չէ։ Այստեղ մենք ունենք բազմաթիվ այլ գործոններ հաշվի առնելու անհրաժեշտություն, այդ թվում նաև մշակութային գործոնը։ Ընդհանրական գնահատականով խնդրում եմ անդրադարձեք հարցիս, այսօրվա մեր դատական համակարգի թիվ 1 խնդիրը որն է ձեզ եւ ինչպես եք պատկերացնում մեր դատական համակարգի առողջացման պրոցեսը։ Հարցը շատ տարողունակ է, եկեք վերջից կամ, բայց կփորձեմ շատ ընդհանուր խոսել հասկանալի պատճառներով։ Թիվ 1 խնդիրը ոչ միայն դատական համակարգի կամ եկեք համակարգ բառը չգործածեմ, դատական իշխանության, այլև իշխանության մյուս թևերի մասով, ու չեմ ուզում կոնկրետ իշխանության որևէ թևի մատնանշել, համակարգային առումով հանրային վստահությունն է, հանրային վստահության այսպես ասած ցուցիչը։ Հիմա այդ ցուցիչը ինչ չափորոշիչներով է որոշվում, ինչպես է դուրս բերվում, սա անվերջ կարելի է վիճել այս հարցի շուրջ, բայց որ համակարգային առումով մենք ունենք հանրային վստահության խնդիր, կարծում եմ սա աներկվային։ Հիմա առողջացման մասով որոշակի գործիքներ արդեն իսկ ներդրված են, նկատի ունեմ այս պայմանականորեն ասած 6-5-ային ընթացակարգերը, թե դրանք կծառայեն իրենց նպատակին, ինչ արդյունավետությամբ, ցույց կտա ժամանակը, ընդամենը մի քանի ամիս է այս գործիքները ներդրվել են, եւ բոլոր դեպքերում կարծում եմ այստեղ բավական լուրջ անելիք ունի նաեւ կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը։ Ես բնականաբար եւ հասկանալի պատճառներով անտեղյակ եմ այս պահին ինչ գործունեություն են ծավալում, ինչ հարցեր են քննարկում, բայց վստահ եմ, որ օրենքով այս հանձնաժողովին վերապահված գործիքակազմը հնարավորություն կընձեռի X ժամկետում, ես չեմ ուզում ժամկետներ մատնանշել, այս առընչությամբ որոշակի կոնկրետ արդյունքները արձանագրել։ Իհարկե այստեղ բավական լուրջ անելիքներ ունեն նաև դատական իշխանության, այսպես ասած, ինքնակառավարման մարմինները, որոնք բավականին վերջերս ձևավորվեցին, եւ
բարձրագույն դատական խորհուրդը որպես դատարանների եւ դատավորների անկախությունն ապահովող տրանսնո պայմանականորեն երաշխավորող։ Եթե մենք այսօր արձանագրում ենք ворթի մեկ խնդիրը կամ գուցե խնդիրներից մեկը հենց հասարակության անվստահությունն է, ստեղության այդ անվստահության ձևավորման մեղավոր այն դատավորներն են, ովքեր որ ժամանակին իրենց գործունեությամբ հասցրել են այս վիճակին դատական համակարգի նկատմամբ անվստահության ձևավորմանը, նրանց վերաբերյալ, նրանց գործունեության վերաբերյալ կարող եք գնահատական տալ։ Բնականաբար անհատական անձնական մակարդակով ոչ, ես ինձ նման իրավունք չեմ վերապահի, բոլոր դեպքերում մի քանի դիտարկումներ։ Մի բան է, այսպես ասած, քննադատության թիրախ դարձնել դատական իշխանությունը դատական համակարգը, մեկ ուրիշ խնդիր դրա ներկայացուցիչներին կամ առանձին խմբին։ Բոլոր դեպքերում եկեք արձանագրենք, որ բոլոր դատավորները չառանձնացնեմ, շատ, այսպես ասած, պատասխանատու, ինչու ոչ, չակերտավոր ծանր առաքելություն են իրականացնում։ Սա հեշտ չէ, արդարադատություն իրականացնել միայն բարերով չեն ասում։ Արդարադատության իրականացումը բովանդակային առումով ենթադրում է քրտնաջան աշխատանք, օր ու գիշեր աշխատանք, առանց տրտանջալու, և նաև այստեղ մենք ունենք, ինչու ոչ, որոշակի երաշխիքներին, այս սոցիալական երաշխիքների բարելավման խնդիր, այս առնչությամբ համապատասխան իրավական իրավադրույթների, իրավակարգավորումների։ Ինչ վերաբերում է ընդհանրապես անբարի խղճությանը, չգիտեմ, անազնվությանը, անարդարությանը, այսպիսի երևույթներ միշտ էլ եղել են և այսօր էլ կան, բայց մի քանիսի, այսպես ասած, նման գործելավոճը չպետք է դառնա ամբողջ դատական համակարգի ամենախիստ քննադատության հիմքը։ Ես ճանաչում եմ շատ բարեխիղճ դատավորների, բազմաթիվ բարեխիղճ դատավորների, որոնք փայլուն, ին գնահատման փայլուն իրենց առաքելությունն իրականացնում են։ Ամփոփենք զրույցը։ Պատասխանել թե ոչ, իհարկե կթողնեմ ձեր հայեցողությանը, գուցե նշեք, որ քաղաքական է հարցս, այդուամենայնիվ ասում են հետևյալը, որ նախկինում սահմանադրական դատարանը իր կազմով համարվում էր նախկինների բաստիոնը, իսկ ներկա ձևավորված կազմի մասին էլ ասում են, որ հիմա էլ սահմանադրական դատարանը այս իշխանությունների համար լոյալ կառույց դարձավ։ Դեք ասելը մի բան է, իրականությունը մեկ այլ բան, որովհետև շատ բան կարելի է ասել։ Ես հասկանում եմ, որ նման գնահատականներն էլ, այսպես ասած, օթից չեն վերցված և կարելի այս առնչությամբ ներկայացնել համապատասխան հիմնավորումներ, բայց կան հիմնավորումներ այս իշխանությանը լոյալ կառույց լինելու։ Դեք նույն տրամաբանությամբ վաղը մյուս օրը, ես չեմ ուզում ինչ-որ քաղաքական ենթատեքստ բովանդակող ելույթներ ունենալ, հայտարարություններ անել, վաղը մյուս օրը դա կլինի 5 կամ 10 տարի հետո, եթե իշխանափոխություն տեղի ունենա այնուամենայնիվ, նույն տրամաբանության մեջ հաջորդ իշխանությունները պայմանական կարող են այսօրվա իշխանություններին և նրանց կողմից ձևավորված սահմանադրական դատարանին համանման գնահատականներ տալ։ Եթե լինի համապատասխան ձևով ձևավորված, որևէ մեկը չկասկածի, չեն տա նման գնահատական։ Նա այս դեպքում եկեք ես հարցին հարցով պատասխանեմ, ինչ է նշանակում համապատասխան ձևով կազմված։ Այսինքն ընտրված լինեն դատավորներ, որոնք կանաչառ են և չլինի մուտք կուլիսային պայմանավորվածություններ, այս անգամ էլ ստեղծել մեր դատարանը, դե իրենք էլ թող մեր կամքը կատարեն։ Ճիշտ է, բայց այս առնչության մտավախություններ միշտ էլ եղել են և ենթադրություններ, և այդպիսի կմնան։ Հիմա մի բան է, որ մենք վստահաբար ինչ-որ երևույթ ներկայացնում ենք որպես փաստ, մեկ այլ բան է իրողությունը։ Սա միգուցե զուտ մեր ընկալումների հարթությունում է տեղավորվում և ոչ ավելին։ Կարճ ասած, դուք բացառում եք, որ իշխանությունը ազդեցություն ունի այս սահմանադրական դատարանի կազմի վրա, կամ այլ կերպ ասած, մուտ պայմանավորվածություններ կամ կուլիսային պայմանավորվածություններ կան։ Ձեր նշած մուտ կուլիսային պայմանավորվածությունների մասով մեկնաբանություններ չունեմ, որովհետև փաստեր չունեմ, իսկ առանց փաստերի համապատրաստի ձևակերպումներ չեմ ցանկանում գործածել։ Ինչ վերաբերում է ազդեցությանը, այստեղ խնդիրը հետևյալն է։ Սահմանադրական մակարդակում մենք սահմանադրական դատարանի կազմավորում և օրենսդրական սահմանադրական օրենքի մակարդակում դրանից փոխող ինչ արդյունավետությամբ են իրացվում են կառուցակարգերը և արդյոք առհասարակի սկզբանե դրանք արդյունավետ են ներդրված կառուցակարգերը։ Միգուցե դրանց վերանայման անհրաժեշտության համատեքստում այս հարցը դիտարկենք։ Բոլոր դեպքերում սահմանադրական դատարանի գործունեության վերաբերյալ գնահատականներ կարելի է հնչեցնել ոչ թե 1-2 կամ ընդհանրապես անձնային հարթությունում, այլ վերջինիս պրոֆեսիոնալ դիտանկյունից, վերջինիս լիազորությունների պատշաճ իրականացման, դրանց արդյունավետության գնահատման համատեքստում։ Ամեն դեպքում ես լիահույս եմ, որ սահմանադրական դատարանի
այսպես ասած գործող կազմը, այս պահին մենք ունենք համանդրական դատարանի 9 դատավոր, որևէ թափուր հաստիկ չկա։ Կներ դնի դատավորներից յուրաքանչյուրը սեփական ջանքերը, որպեսզի մի կողմից դատարանը լինի անկախ եւ անաչառ, ինչպես նաեւ դատավորը։ Մյուս կողմից յուրաքանչյուր այդ դատավորներից հավատարի մնա իր կոչմանը։ Շատ քննադատված դատավոր Հրաչ Թոմասյանի հետ որևէ խնդիր կունենաք ձեր աշխատանքում։ Ես չեմ ուզում նախապես ինչ-որ ենթադրություններ հնչեցնել, ընդհանրապես արձանագրեմ, որ իմ տրամադրվածությունը կառուցողական է, աշխատանքային, ես կողմնակից եմ աշխատանքային միջավայրի, գործընկերային հարաբերությունների եւ ինձ համար առաջնային է, որպեսզի այս առումով ինչպես ասում են կենցաղային լեքսիկոնով շահի պետությունը եւ հասարակությունը այդվում մարդը նաեւ մարդու իրավունքների եւ հիմնական ազատությունների պաշտպանության կոնտեքստով ես երբեք նմանատիպ խնդիրները միկրոմակարդակում չեմ դիտարկել եւ աշխատել եմ վերկանգնել միջազգային միջանձնային հարաբերությունների հարթությունից կրկնվում եմ իմ տրամադրվածությունը կառուցողական է Շնորհակալ եմ զրույցի համար եւ եւս մեկ անգամ հաջողություն ձեզ ձեր նոր աշխատանքում։ Զրուցում էի սահմանադրական դատարանի նորընտիր դատավոր Էդգար Շաթիրյանի հետ։ Այսքանը կհանդիպենք։